Ապարդյուն հրճվանք։ Հին արևելքի մի մեծ քաղաքով անցնում էր էշը ոսկին շալակին։ Փողասեր մարդիկ խոր զմայլանքով կանգնել դիտում էին այդ ավանակին։ Էշը ինքն իր մեջ խորհում էր, բերկրում, ինչ լավ են հարգում էշին այս երկրում։ Բայց երբ տեղ հասան, ոսկին ցած առան, էլ ոչ ոք չուզեց աչքածել վրան։ Նա այստեղ միայն խելքի է գալիս, որ մարդիկ խոնար գլուխ էին տալիս ոչ թե հաստակող բիշտ ավանակին, այլ իր շալակի ոսկու մեծ պարկին։